Մինչև բանակնել ընդունվեց ճարտարապետաշինարական համալսարան տնտեսագիտական ֆակուլտետ, առաջին կուրսն ավարտեց, գնաց ծառայության, հետո եկավ եւ շարունակեց։ Բայց իրեն ինքը համատեղում էր ամեն ինչ։ Նախասիրությունները շատ էին, սիրում էր նկարել, քանդակել, գիրք կարդալ, հետաքրքիր իր համար անդադար զբաղվում գտնում էր, գրում էր, փոքր ժամանակ երրորդ դասանում փոքրիկ հեքիաթներ էր գրել, շատ էր սիրում ուխտագնացությունների գնալ, շատ հավատացյալ էր, եկեղեցին մի ուրիշ տեսակ թուլություն էր իր համար, շատ հետաքրքրվում էր պատմության, բանակային կյանքով, հետախուզությամբ, երևի հենց այդ հետաքրքրությունները իրեն բերեց, այս ուղիրը իր համար հարթեց։ Երբ որ գնաց ծառայության, բանակում անթատ պատմություններ էր լսում հետախույզների մասին ու դրանից շատ տպավորված, երբ որ վերադարձավ, անընդհատ պատմում էր ոգևորությամբ ու ասում էր, ես եմ ուզում դառնամ զինվորական, հենց հատկապես հետախույզություն, այդ կյանքը իրեն շատ ձգում էր։ Զինվորական ծառայությունից դե ինչ զորացրվեց եկավ, շատ էր, անընդհատ ուզում էր հետ գնալ, դե չէինք թողում, ծնողներս էլ դեմ էին։ Արդեն մի քանի տարի տենց զինվորական թեմատիկայից տենց հեռու պահեցինք իրան, բայց հետո որ արդեն իր այդ ազգային պարերի էինք հաճախում, տենց ավելի շատ մոտիկացրեց մեզ այդ հայրենասիրություն, դեպի հայրենասիրություն ավելի շատ մոտիկացրեց ազգային պարերը, ու սկսեցինք արդեն, որ ինքն էլ անցավ պայմանագրային ծառայության, շատ էր արդեն ակնոց, ընդ դիմակ, զինվորական թեմատիկայով տենց մանր մունր բաներ ձեռնոց, դեն շատ էինք առնում, ու արշավների բաներ, որ միասին գնում էինք, դրանցում էինք էլի գնում, դրսում էլ ինքը իր հագուստն էլ զինվորական ոճով էր հագնվում։ Ոչ մեկս էլ կողմ չէինք դրան, որովհետև գիտեինք ինչ է սպասում, զինվորականի կյանք ունենալը ինչ է, զինվորականի կյանքը ինչ է, անընդհատ վտանգներով լեցուն, իսկ իրեն միշտ հետաքրքրում էր հենց այդ վտանգավոր իրավիճակները, էքստրեմալ իրավիճակների սիրահար էր, ասում էր, ես ինձ լիարժեք եմ զգում հենց այդ իրավիճակում, երևի դրա համար էլ իրեն ձգում հատուկ հետախուզությունը։ Այս վերջին զորավարության ժամանակ բարձրացան այդ ալպինիզմով են զբաղվել, ասաց մնաց մեկը, իր նախասիրություններից մեկը, ասացի ինչ, ասաց օդապարիկով թռիչքը, ու երբեք չէր կարող պարապ մնալ, ինքը անդադ մի բանով պետք է զբաղվեր, անդե զբաղվում էր ընթերցանությամբ, ուսումնասիրում էր տարբեր գիտություններ, նույնիսկ ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, ես վերջերս խորացել եմ քիմիայի մեջ, ու ինքը պլանավորում էր իր օրը ժամերով ինչ պիտի անի, ու այդպես համացանցում գտավ հեռավար դասեր նկարչության, ու շատ տպավորված այդ դասերի ընթացքում հենց առաջին անգամ նա սկսեց գուաշով նկարել, իսկ մինչ այդ ասենք նկարում էր գրիչով, հիմնականում գրիչով, սև գրիչ էր սիրում, իսկ ձմեռը, անցյալ տարի ձմեռը որոշեց, որ մրով նկարի, ինչ որ հատուկ նկարչական մուր կար, որ նկարչության հետ կապված ունի, ու դա արդեն սկսել է ինչ-որ քայլեր անել ու բավականին լավ ստացվում է, այդ ոնց որ ուշ իմացա դրա մասին, ամառվա արդեն ինքը հետաքրքիր գործեր ուներ, այդ ժամանակ իմացա, ու մի հատ նկարներից մեկ երկուսը որ տեսա, որ մի պահ չեմ ուզում ասել, դու ես նկարել, որ քիչ դեղ չընջի, բայց որ ուզում էի հավատալ, իրականում այսքան կար ժամանակում սենց ես ոչ արվեստի մարդ չեմ, ոչ էլ տենց մասնագիտորեն կարող եմ մոտենամ նկարներին կամ քանդակներին, բայց առաջի հայացքից, որ տեստում ես ինչ-որ նկար, արդեն պատկերացնում ես, չէ, ինչքան փորձ կա դրա մեջ կամ ինչքանով է ստացված կամ չէ, ու դժվարությամբ այդ համատասի, որ իմ ընկերն է նկարել, ու շատ ուրախ եմ, որ կար ժամանակում տենց արդյունքի է հասել։ Ընդամենը 6 նկար ունեցավ, իսկ վերջինը Ալեքոս Սովներ, որը անավարտ էր։ Հենց այդ է, բոլորիս, մինչև հիմա էլ հանելուկ եմ ես համար Համլետը, ամեն ինչ ինքը համատեղում էր, ծայրահեղությունից ծայրահեղություն, ասենք եթե մի քանի տարի հետո ինձ թվում է ինքը
Եթե ես չպատահեր ես դժբախտ դեպքը, նա գուցե դառնար եւ արվեստագետ եւ գիտնական։ Ու այնքան գաղտնապա էր, մենք ոչինչ չենք իմանում իր մասին, իր գործունեության մասին, ինչ է արել, նույնիսկ պատերազմի օրերին, երբ որ խոսում ենք հեռախոսով, բացարձակ բան չէր պատմում, ու գիտեր իր առաքելությունը, իր անելիքը, ամեն անգամ այս պատերազմի ժամանակ առաջադրանքների գնալիս իր գրքույկը, զինվորական գրքույկը հետաղույզի հետ չի վերցրել, տվել է գործընկերուհին, պատերազմից հետո գործընկերուհին մեզ վերադարձրեց, ասաց նա չէր տանում հատուկ, որ հանկարծ ոչ ոք չի բանան ինքը հետաղույզ էր, ընդհանրապես չէր խոսավորշմը, ինչ հարց ուզում էր տա, ինքը բաբշե ոչ մի բան չէր ասի, թե կուս մենք իրա ընտանիքն ենք, մեզ էլ ընդհանրապես ոչ մի բան չէր ասի իրա ծառայությունից։ Մենք հիմա իր ընկերներից ինձ բաներ ենք իմանում, որ չենք է կարա պատկերացնենք, որ կարա տենց բան լիներ, էլի։ Մարդիկ կան, որ ծանոթի ծանոթ, որ նույնիսկ մենք չենք էլ ճանաչում, իմացել են Համլետի նկարը, թե համացանցում տեսնելով բան, ճանաչել են իրեն ու հատուկ եկել են մեծ շնորհակալություն են հայտնել, որտեղ ինքը իր խմբով իրենց շրջապակումից հանել է, ու մի քանի անգամ նույնիսկ ասում են, մենք մեր կյանքով Համլետին ենք պարտական, այդպես էլ չի թողել ընկերներին վերջին բարդ առաջադրանքի ժամանակ։ Շատ ընկերասեր էր, շատ խաղաղ, իրեն ընկերությունը, ընկերները ասում էին, դու մեր խաղաղն ես, դու մեր խաղաղությունն ես, հենց անունը դրել էին խաղաղություն։ Ինքը հանգիստ էր, հանգիստ էր, բայց այդպես երևում էր, թե ներսում ինչքան ալեկոծություն կար, երևի ես չգիտեմ։ Ով ուզում է լիներ, ինչ ընկերներից, եթե մի փոքր նեղված էր, Համլետի հետ էին կիսվում, Համլետը նախ կարողանում էր լսել, հետո շատ գաղտնապահ էր ու շատ հետաքրքիր խորհրդատու։ Խորհուրդներ շատ էր տալիս, բայց ամենակարևորը հիմա հիշում եմ այդ միջև այի մեջ տպավորվելը, որ հարցում մի անգամ տատանվում էի, չգիտեի ինչ որոշում կայացնեմ, ու ասեց, ուղեղը տանջատեց, միշտ առաջ գնա, ու մենակ քեզ լսի։ Վերջին անգամ խոսել եմ հոկտեմբերի 17-ին, այդ վերջին օրերին, համարի ամեն օր զանգում էր, 19-ին է զոհվել, ամսի 18-ին զանգեց, բայց ինձ հետ չխոսեց, երկու անգամ զանգեց, երկու անգամ էլ հոր հետ ուզեց խոսել, ինձ հետ չի խոսել։ Տարբեր տեղերն եղել, կոնկրետ մի տեղ չի եղել, իրանց հետ որտեղ հանձնարությունը տալիս էին, այնտեղ գնում էին, Տեղվան անդադար հարցնում էինք, չէր ասում։ Ռմբակոծն էր սկսել, շելի տակ էինք, ու ես հիշեցի, որ արդեն մի քանի օր համույց ոչ իր հետ եմ կապ մեջ եղել, ոչ է ինչ-որ մեկից հարցրել եմ ոնց է համը, ու հենց ռմբակոծնը վերջացավ, ասացի, սենց ոնց որ նստած եմ, թողի տակ, դե այնտեղ կապ չի բռում, չես կարա այնտեղից զանգես, պիտի դուրս գաս, նստած եմ, ոնց որ մի բան, մի քանի օր, որ այդպես համոն մտքից չի եղել, ասես ոնց որ միանգամից մի բան ասես բան եղավ մեջս, ասես մի հատ հարցրու ընկերուհի, ասես ինչ կա, ու չգիտես ինչի, որոշեցի էլի համոին չզանգեմ, զանգեմ Անդոին, զանգեցի Անդոին, ասի բարևեցի ինչ կա, բա նորմալ, ու ձենը զգում եմ մի տեսակ, ահա որ մի տեսակ, ասում աղբեր ինչ ա եղել, ասի կարո՞ղ քնից հանեցի, բա չէ աղբեր, ասի լավ, ասի պրոստը համոյնի հիշի, ասի զանգեմ տնամ ինչ կա, ոնց է համոյն խոսացել ես հետը, ու այդ վաղթ էլ չկարացած ես իրան, տենց ասեց ինչ ա եղել, ու ինքն էլ էր մի քանի րոպե առաջ էր իմացել դրա մասին, տենց ոնց որ սիրտս վկայել էր էլի։ Նույնիսկ այդ վերջին օրը, որ ավտոյի մեջ են եղել, որ պիտի գնային առաջադրանքի, կանգնել են ու 4-6 հոգի են եղել ավտոյի մեջ, մնացածները դրսում են եղել, այդ ընկերներից մեկը Թաթուլը ասել է, եկեք աղոթենք, նեն մի ընկերը, որ ողջ էր մնացել, ինքն է մեզ պատմել, էլի ասել է, ես չկամ տենց բաների մեջ, ասում է Համլետն ասեց, եկեք միասնական աղոթենք, միասնական աղոթքը տեղ է հասնում, այդ բարի վրա խփեց, հարվածեց ածս, ու էլ ոչինչ չէր հիշում։
Αυτό η μέτρη βετσόκοφ, βετσόκοφ, ζύρκουσα, βιραβόρεν, μην τσέφι μαέλτερ, τσέν βερακάγ νεβέλ, λιάρζεκ. Իր նվիրվածությամբ, իր ընկեր լինելով, հայնիկի հանդեպ սիրով, ինքը շատ առումներով էր եզակի մարդ։ Որպես եղբայր, ինքը ամեն ինչով, իր ամեն քայլով, դե օրինակ էր իմ համար։ Իր ամեն խոսքը ես ուրիշ ձևի ընդունում։ Ես նամակն էլ, նամակ չէ, շարադրություն, դպրոցում է գրել 11-րդ դասարանում, մրցութային շարադրություններ, հավատում եմ քեզ զինվոր։ Ես հավատում եմ քեզ զինվոր, քեզ եմ վստահում կյանքս, այսօր դու ես հայրենիքիս պաշտպանը, վաղը ես, ասեց ու եղավ։